Հայաստանում վերջին մեկ օրում կորոնավիրուսով վարակման 39 նոր դեպք է գրանցվել, վարակվածների ընդհանուր թիվը կազմում է 571, բացասական արդյունք է արձանագրվել 2704 թեստավորման դեպքում, փաստացի այս պահին բուժվում է 537 անձ, վերջին տվյալներով ապաքինվել է 31-ը, 3 պացիենտ մահացել է, թոքաբորբ ունի 90 անձ, նրանցից 30-ի վիճակը ծանր է, 1 հոգի նախորդային վերակենդանացման բաժանմունքից տեղափոխվել է բուժական բաժանմունք։ Պարետը նոր որոշում է ընդունել, որով Հայաստանի ամբողջ տարածքում սահմանափակվում է մարդկանց ազատ տեղաշարժվելու իրավունքը։ Սահմանափակումները տարածվում են նաև միջմարզային և մարզեր Երևան տեղաշարժերի վրա։ Տեղադրվելու են անցակետեր մարդկանց և տրանսպորտային միջոցների շարժը վերահսկելու համար։ Դադարեցվում է նաև հանրային տրանսպորտի գործունեությունը բացառությամբ երկաթուղայինի, փակե նաև Երևանի մետրոն, թույլատրվում է տաքսիների գործունեությունը։ Սահմանափակումների բացառությունը կազմում աշխատանքի մեկնելը, սակայն դրա համար այսուհետև անհրաժեշտ կլինի ներկայացնել գործատուի կողմից լրացված հատուկ ձևաթուղթ։ Սահմանափակումները չեն տարածվի նաև մինչև ապրիլի 2-ը ժամը 23:59-ը իրենց մշտական բնակության վայր վերադարձողների, գյուղատնտեսական աշխատանքների համար տեղաշարժվողների, հիվանդանոց, հոգեհանգիստ և ուղարկավորություն գնացողների վրա, անհրաժեշտ անցաթղթի առկայության պարագայում։ Նույն պայմանով կարելի է նաև բնակության վայրից ոչ ավելի քան 500 մետր հեռավորության վրա օրը 1 անգամ ֆիզիկական վարժություններ կամ հեծանվավարություն իրականացնել։ Առևտրի կենտրոն հաճախելու պայմաններում նոր որոշման փոփոխություն չի մտցվել։ Ավտոմեքենայով առավելագույնը 1 հոգու տեղափոխելու կետը մնում է անփոփոխ, բացառությամբ եթե երթևեկողները նույն ընկերության աշխատողներ են, երեխաներ կամ նույն ընտանիքի անդամներ, ինչի վերաբերյալ պետք է փաստաթուղթ ներկայացնեն։ Որոշումը արդեն ուժի մեջ է կգործի մինչև ապրիլի 12-ը ժամը 23:59-ը։ Համացանցում 3 երեկոյան տարածվեցին լուսանկարներ Երևանի Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրից, որոնցում երևում է, որ համալիրի նախասրահում տեղադրվել են մեծ թվով մահճակալներ։ Ավելի ուշ Պարետատունը հանդես եկավ հայտարարությամբ, որ դիտարկում է կորոնավիրուսով պայմանավորված զարգացումների տարբեր սցենարներ։ Մեկուսացման համար առանձնացվել են տարբեր վայրեր, որոնցից մեկն էլ մարզահամերգային համալիրն է։ Պարետատունը տեղեկացնում է, որ համալիրը այս նպատակով օգտագործելու անհրաժեշտություն կարող է և չառաջանալ։